ծրագրերի մեջ փայլուն եւ փայփլուն է։ Աշուն Թակուհին բացել է բոլոր ուսումնական հաստատությունների դռները եւ ազդարարել նոր ուսումնական տարվա սկիզբը։ Գալդ բարի չքնա Աշուն, թող քո չքնա գույները պանդեն բոլորիս հոգիները եւ լցնեն երջանկության։ Այո, Աշունն իր հետ բերել է մի շատ կարևոր ողրաշալի գիտելիքի օրը։ Սիրելի փոքրիկներ, գիտելիքը այն միակ ուժն է, որ ոչ ոք չի կարող ձեզանից խմել։ Եվ այդ խելացի եւ ընկերացեք գրքի հետ։ Եվ այժմ դուք շատ հեշտությամբ կհաղթահարեք կյանքի բոլոր խոչընդոտները։ Եվ պատահական չէ, որ մենք այս հրաշալի տոնը այսօր նշում ենք գրադարանում, որտեղ ծվարել են ձեր շատ սիրելի հեքիաթի գրքերը։ Ինչպես գիտեք, բալարս գիտելիքի գարի ու դպրության տոնը երկար սպասվածանք աղջան հաղթանակն էլ եք նշում Աշնանը։ Գիտեք, թե մենք ունենք պարտական, Աշնանը ազատ մեր կյանքի համար առաջին հերթի մեծ Մաշտոցի։ Մեր հայրենի առաջին ու սուրճին, ամենայն հայաց ու սուրճապետի։
որ գիտելիքը ուժ է։ Եվ գիտելիքներով զինված մարդն ամբարտելի է։ Դուք ձեր մեծ կյանքի ճանապարհին կատարում եք առաջին քայլերը, առաջին փոքր, բայց շատ կարևոր քայլերը։ Հետագայում ձեզանից ամեն մեկը ունենալու է իր ճանապարհը, անցնելու է իր ուղին։ Դուք ձեռք եք բերելու նոր գիտելիքներ, հարստացնելու եք ձեր այս գիտելիքները ավելի նոր գիտելիքներով։ Կցանկանա միշտ հիշեք ձեր մանկապարտեզի, ձեր դաստիարակներին, ուսուցիչներին, մանկավարժներին և միշտ հպարտությամբ նշեք, որ դուք սաներն եք եղել թիվ 1 նախակրթարանի։ Ձեզ բազում հաջողություններ եմ ցանկանում, շնորհակալությունս հայտնեմ թիվ 1 նախակրթարանին, տնօրեն Տիգին Սայդա Ադուցին, միշտ հետաքրքիր, միշտ յուրովի ու նոր նախաձեռնություններով հանդես գալու համար քաղաքում։ Սիրելի հյուրեր, սիրելի գործիքներ, մենք շատ ուրախ ենք, որ դուք այստեղ եք մանկական գրադարան։ Եվ որքան ես տեղեկացված եմ, որ առաջին տարին է, որ նախակրթարանի երեխաները այցելում են մանկական գրադարան։ Գիտելիքի օրվա կապակցությամբ բոլորին շնորհավորում եմ, ցանկանում եմ երջանիկ մանկություն, ցանկանում եմ, որ բոլորը գրքեր շատ սիրեք, գրքերի հետ խնամքով վարվեք և ողջունելի է Տիգին Սայդա, որ դուք էքսկուրսիայի կազմակերպել գիտելիքի օրվա կապակցությամբ, ուսումնական տարի սկսվելու կապակցությամբ բերել եք մանկական գրադարան։ Սա երևի առաջին դեպքն է, առաջինն է, բայց հուսով եմ, որ վերջինը չի լինի։ Մեր հայրենակից Հայկան Սրոհանյանի մանկական երգը սիրով նվիրում եք մանկապարտեզի սաներին և իհարկե մանկապարտեզի դասիրակները կնդրեցեն մեր երեխաների համար և մեզնից կմնա։ Շնորհավորում եմ բոլորին այս հավիտով և քանի որ գրքի գրակայությունների տորն է, մենք ավարտ խմբի կողմից կպարտեզներից այս երկարությունը նորեց գրադարանում են և երեխաների նույնպես ունենք մենք բարերներ։Ոչ խելացի երեխա չկա, երեխայի ուղեղը դադար գրատախտակ է, մենք ինչ գրենք էլ էլ գրվելի է, ես մենակ կոչ եմ անում դաստիարակներին, որ մենք լավ օրինակ ծառայենք մեր երեխաների համար, որովհետև այսօր մեր բալիկները մեզանից են օրինակ վերցնում, բոլոր բալիկները, տունը մամաներից են վերցնում, դրսում դասատուներից են վերցնում, գնում են տնորեն մոտ տնորենից են օրինակ վերցնում, մենք պիտի լավ օրինակ լինենք։ Գիրքը այսօր գրքից շատ բան է սովորում, բայց առաջինը մեզանից է շատ բան սովորում։ Շնորհավորում եմ ծնողներին, առաջիներին, ծնորենին, երկրորդը։ Ես մենակ մի բան կարող եմ ցանկանում, եթե մեր բալիկները առողջ լինեն, խելացի լինեն, մենք լավ ապագա կունենանք։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ բոլորիս գիտելիքի օրվա կապակցությամբ և շատ ուրախ եք ձեզ տեսնելու Գեղագիտության ազգային կենտրոնի որսի մասնաճյուղ։ Thank you.
գիտության օրը շնորհավոր են, գիտելիքի օրը շնորհավոր են, որտեղ իսկապես գիտելիքը մեզ համար շունչ է, մեր ոգին է, մեր էությունն է։ Ինձ թվում է քույրիկս շատ ուրախացավ, ես շատ շնորհակալ եմ ձեզնից, Տիկին Ադոնցի և ձեր կոլեգաներից, շնորհակալ եմ ողջ հասարակությունից, իրոք շատ ուրախալի եմ քույրիկիս հանդեպ։ Գիտաթիվիկի իմ մանկապարտեզի համար եղել է կա ու կլինի որպես լավագույն մանկավարժ և իր փորձը որները դրում են մանկավարժներին, այսօր նրանք պարտավոր են, որ ամեն տարի մենք էլ Տաթիվիկին շնորհավորելու այս գեղեցիկ տոնի արդեն։ Մարդի զուր չի ծնում, ամեն մարդ ծնում է քաջի գիտակցելով, որ ասաշորում ինչ-որ բան ունի ասելու։ Ես իմ ասելիկը ասելու։ Ուշա շնորհակալ եմ ասում, որ ինձ տվել է այն, ինչ որ ձգտել եմ, ցանկացել եմ, ունեցել եմ լավ ընկերություն, ունեցել եմ լավ բարեկամություն, ունեցել եմ լավ կոլեկտիվ, իրեն հպարտ եմ եղել ամուր կյանքում։ Ես ասում նորից ձեզ հետ է, չնայած չեմ աշխատում, բայց հոգով միշտ ձեզ հետ է, ու այդպես մինչև կյանքիս վերջի օրը ես միշտ մտածելու եմ, որ դուք եղել եք այն մարդիկ, որոնք ինձ հարազատ հոգեպես և ամեն ձևով ունեցու եք եղել ինձ։ Ինքերդ ախր կան բառեր, որ իզորու եմ ասելու, բայց միաժամանակ հասկանում եմ, որ քիչ է այն, ինչ որ պետք է ասեմ ձեզ։ Դուք մարդկային ամենաեյակներից ամենալավագույն մարդ եք, ձեր հոգու արիությամբ, ձեր պրպտուն խելքով, ձեր լավատեսությամբ բոլորից ունեցու եք եղել։ Ես շատ գոհ եմ, որ դուք ինքանքում եղել եք։